այսօր էլ այս բանին էլ ընդգծում ենք եւ իրանց հետ մեր շփումը լինելու է իհարկե դատարանների միջոցով իրանց հետ մեր շփումը լինելու է պաշտոնական լեզվով գրագրության միջոցով եւ մենք չենք պատրաստվում մասնակցել բոլոր այն ապօրինություններին որոնք մեր դիտարկմամբ այդպիսին են եւ այսօր այս օրակարգում երբ տեղ է գտել այդ կազմակերպչական հարցերի վերաբերյալ արարողակարգի վերաբերյալ հարց մենք սա դիտարկում ենք որպես ուղակի մեր հանրային գումարների նորից յուրացում եւ դրա վերաբերյալ իհարկե դուք կտեսնեք արդեն գրավոր հաստատուղ թե որն է լինելու մեր դիրքորոշումը ես մենք կարծում ենք որ Երևանի քաղաքապետարանը իրավունք ունի նույնիսկ 1 դրամ տրամադրել այդպիսի միջոցառմանը, որովհետև երբ 13 տարի Թամանյանը մեր համար զրոյից գծագրեց, կառուցեց, ստեղծեց մայրաքաղաք, այս մարդիկ այդ գծագիրը, դիմագիծը, կառուցված քաղաքը ուղղակի քանդել են, ապականել են եւ հետեւաբար նրանք իրավունք ունեն որևիցե մի դրամ այդ իրենց արարողության համար ընդհանրապես օգտագործել։ Ուշի համար մի հատ պատիժա թանգարանի համար մի հատ նշ թողեք։ Անկար մի ժամ պատրեմ։ Մի ժամը։ Հատես կոմը պայքը։ Պահեմ, պատրեմ։ Իհարկյալ իրար մոտիկ պայքը, դիտիս է դա։ Մենք իբրև կայացած քաղաքական ուժ, որը արդեն մրցահրավեր են նետել իշխող քաղաքական ուժին, դա հավական է։ Եվ մտել են քաղաքապետարանի դեմ արդեն օրինական հուսակցական ուժ։ Մենք քանի որ պայքարելու ենք իշխող իշխանության դեմ, դա հավական է։ Իդեմս իր երկու լիդերների, Սերժ Սարգսյանի եւ Տարոն Մարտարյանի, մենք կմտնենք ջարդելով այս ակցիաները իբրև նշան չարախափանի։ Եվ կսկսենք մեր գործունեությունը։ Ընդհանրապես։ Ես չգիտեմ։